Кристаллайн, Амов Джур, Патмакан Ахпюриц. Անջում եմ նաև ձեզ ամեն անգամ հրավիրելուց, ես ձեզ խոստանում եմ, որ այլևս չեմ հրավիրի, դուք երբ հարկ կհամարեք, դուք այդ ժամանակ կգաք, որտեղ ինձ մոտ տպավորություն, որ ամեն անգամ ես ստիպում եմ ինչ-որ մի բան վերապրելու, բայց մյուս կողմից նաև հասկանում եմ, որ դուք դրա մեջ եք, որովհետև այստեղ շատ հաճախ եմ ասում, որ գոնե ազգակործան պատուհաստական կգնա, այս մարդիկ խաղաղվեն, դու չգիտես խաղաղությունը ինչ է, որովհետև դու չգիտես հավատ, եկեղեցի, մարդ, պատահական չի, որ եկեղեցական ասում է գնա խաղաղությամբ, խաղաղվի։ Հիմա քանի որ քո ներսը խաղաղ չի, հրեշավոր բաներ ատեղի ունենում, հասկանալի է, դու այդ քո հրեշավոր բաներով ողջ երկիրն ես դրատակառել, բոլորին ես դրատակառել, ես ձեզ վստահեցնում եմ ոչ միայն որդի գույս մայրերն են, դուք ձեր մինուճար որդուն եք կորցրել, ողջ երկիրն է ինքը դրա մեջ, ամեն մեկը յուրովի էսպես տակնու վրա լինում։ Ինչի մասին է ուզում խոսել, այդ ձայնագրությունը, Ջանգիրյանը, ԲԴԽ-ն ու այսպես ասեմ, այս հատկապես հա, որ արդարություն են ուզում ու իրական առաջին պահանջատերերն են, զոհվածների ծնողները, հարազատները և ինչ է տեղի ունենում արդարադատության համակարգում և երկու առաջվա իրենց որոշումը, սա այդ կապված, եթե ասելիք ունեք հնդրում։ Անժելա ջան, նախ եմ առաջ ասեմ, որ ինձ համար միշտ պատիվ է ձեր տաղավորում լինելը, երբևիցե չմտածեք, որ դա ինձ, ես ուղղակի գիտեք, երբեմն պահ է գալիս, որ մտածում ես պարզապես, որ բարերն էլ գիտեք չարժե զրկվեն, քանի որ երբ որ չափից շատ անգամներ նույն բանը կրկնում ես և տեսնում ես, որ բացարձակ որևէ ռեակցիա չկա, ժողովրդի կողմից, չգիտեմ, մտավորականության բոլոր ժողովրդի այս բոլոր շերտերի կողմից, արդեն պահ է գալիս, որ ասում ես լավ իրենք։ Ես ձեզ վստահեցնում եմ, կա, ես այսօր հիշեցի, ասի, որ սկզբում մենք սկսեցինք 1000 մարդ է մեզ հետևում, այսօր 200,000 մարդ, ես կարծում եմ, որ հենց այդ խոսքն է, որ այդպես կարողացել է մարդկանց սրտին, ուղեղին, ինչ-որտեղ հասնել։ Ուրախ եմ դա լսել, բայց ես շատ կուզեմ նաև, որ այդ 200,000 մարդը ոչ միայն իրենց բազմոցների նստած լսեն, այլ նաև դուրս գան, այո, և սկսեն մասնակցել իրենց երկրի, ճակատագրի, ուրեմն այդ խնդիրների լուծմանը, հակառակ դեպքում գիտեք նստելով ոչ մի հարց չի լուծվի։ Ես գիտեք ասեմ, ես ուղղակի արդեն էլ ուշ չունեմ այդ ձայնագրությունը, որտեղ այնտեղ այնպիսի լեքսիկոն, այնպիսի այլանդակություն, այնպիսի աղբա, այնպիսի մակարդակա, քրեական, այսպես ասած, հանցագործներ են դրանք, որ դրանք ուղղակի ես չեմ կարող ճակատագրել են, էլի։ Հասկանում եք, ես օրինակ Փաշինյանի ասուլի սերն եմ, ես ֆիզիկապես չեմ կարողում այդ մարդու հենց միայն արդեն թերթում եմ ալիքը և տեսնում եմ այդ մարդու դեմքը, ես արդեն նոբաներ եմ ունենում, հետևաբար հատել ինձ ավելի ինձ պատժել և լսել, թե նա ինչ ա դուրս տալիս, գիտեմ ինչ պիտի դուրս տա, նա նոր ասելիք չունի, բնականը, նորից պիտի փորձիրեն արդարացնել և նորից շարունակել հանձնել մեր հայրենիքի մասերը, ուրիշ բան այդ մարդուց ես չեմ կարող ակնկալել, բայց կարճ ասեմ, դե իհարկե սարսափելի է, որ այսքան բանից հետո այդպես էլ չհնչեց Ջահանգիրյանի հրաժարակը և որևէ գործողություն այդ նույն ընդդիմությունը չկազմակերպեց։ Ես կարծում եմ պետք է ԲԴԽ շենքը պարզապես շրջափակեին, ԲԴԽ շենքը պետք է օրերով լիներ շրջափակված, չգիտեմ, ես ինքս այդ հարցերով ուրեմն ռազմավարություն մշակող չեմ, բայց այդ ընդդիմություն կոչվածը, որը ստանձնել է իր վրա այդ պարտականությունը, որը ունի ռեսուրս, որը կարող է տարբեր տեխնոլոգիաների, տարբեր չգիտեմ մասնագետների, խորհրդատուների միջոցով կարողանա հասկանա ինչ ուղղությամբ շարժվի, դա իրենք պիտի անեն և մեզ որպես զինվորների պարզապես ասեին, որ դուք այսինչ օրը, այսինչ տեղում եք լինում, անհրաժեշտ է ձեր աջակցությունը և մենք վազելով կգնայինք։ Բայց երբ որ նորից եմ կրկնում, ես մոտենում եմ անձամբ Իշխան Սաղաթելյանին և ասում եմ, մեզ ասեք ինչ պիտի անենք և նրա պատասխանն է, գնացեք ինքնակազմակերպվեք, ես այլևս այդ մարդուն ոչ ասելիք ունեմ, ոչ էլ այդ մարդուց ակնկալիք ունեմ, որտեղ ես այսի միջակում մի հատ էլ մնում էր, որ ինքնակազմակերպվեմ։ Հիմա դատական գործերի մասով ասեմ, տեսեք, ես արդեն մի քանի նիստ է, ընդհանրապես չեմ գնում նիստերին, քանի որ կարծում եմ, որ դա նորից արժանապատվության հարց է,
ես գտնում եմ, որ այդ ամբողջ քաշքշուկները դատականեց ստորացումները, մերես վիճակին էս ցավը մեզ վրա, մի հատ էլ մեզ տանեն, այնտեղ ամեն անգամ ապտակեն, ամեն անգամ անարգեն մեր երեխաների հիշատակը, դա իմ ուժերից այլևս վեր է։ Ես իհարկե չեմ ասում մյուսներին, որտեղ չգիտեմ, շատ մարդիկ կան, միգուցե դեռ հավատում են արդարադատությանը, ես կասեմ միայն մեկ բան, քանի դեռ Փաշինյանը եւ իր այս թուրքական խունտա բռնազավթած են պահում իր իշխանությունը, արդարադատության մասով հույս ունենալ անիմաստ է, անհնար է։ Ասկամ ենք մտել ենք փակ շղթայի մեջ, այդտեղ վազվզում ենք, վազում ենք, այս մեր հոգեվիճակով գնում ենք, այնտեղ դատախազն ամեն վիրավորում, դատավորն ամեն վիրավորում, այո, գնում ենք քնչական, այնտեղ մեզ, այս են, չգիտեմ, պաստալի գնում ենք ածը, այն են պաստալիս են, վազվզում ենք, այն սպավորություն է, որ մեր մնացած այս խեղճ ու կրակ ողորմելի այս կյանքը, այս ողբերգությունից հետո ինչ որ մեզ մնացել է, մենք պետք է անցկացնենք դատարանների պատերի տակ։ Ես դրան պատրաստ չեմ, քանի որ ես ինքս ընդհանրապես եւ ճիշտ եք գտնում եմ, որ եթե միտեղ ես չունեմ արդյունք, պետք չի որ ես այդտեղ բաթնեմ իմ ուժերը, շատ ավելի լավ է ես իմ ուժերը ուղեմ եկ այլտեղ, որտեղ ես կարող եմ գրանցել արդյունք, սա իմ մոտեցումը։ Եվ ասեմ նաեւ, որ այսօր հենց այդ էլ չի տեսեք, չեմ էլ ասում այդ նույն Դավթյանին, նույն Աբազյանին, այդ բոլոր կարուսներին, որտեղ տեսեք ԱԾ-ից, ՀԿԾ-ից, այդ բոլոր կարուսներից ես ասում եմ մնացել է միայն Ծ տառը, եւ այդ Ծ տառը ես վերծանում եմ որպես ծառա, Թուրքի ծառա, Նիկոլի ծառա, ում ծառա ասես, բացի հայրենիքին ծառայելու այդ երթումը տված, չգիտեմ, մի մարմին, որը որ պետք է ապահովեր իմ երկրի, իմ ժողովրդի անվտանգությունը։ Հետևաբար նորից ես գնամ ԱԾ, ՀԿՑ, գնամ քնչական, դատա, ինչ ապակալիքով գնամ, այդ մարդիկ չունեն տարական հարգանք, այսինքն զուտ բարեր, բարերի շարան, իսկ ինձ այդ բարերը պետք չեն։ Հիմա ուզում եմ ասնեմ շատ կարևոր թեմայի, որը որ այս բոլոր այս մեր անձնական հարցերից վեր է, մեր հայրենիքի ապագան եւ հատկապես Ձորի հանձնումը հուլիսի 1-ին։ Եվ հարցեր ունեմ, ուր է ընդդիմությունը, ինչով է զբաղված, բացի ուրեմն Երևանի կենտրոնական փողոցներում ինչ որ քայլերներ անելուց, բացի ինչ որ դատարկ ճառեր ասելուց, բացի անդադ գոռալուց, որ հանձնում են, հանձնում են, ուրիշ լավ որևէ բան, ռազմավարություն, ինչ որ ծրագիր, քայլերի ունեն իրենք նման մի ծրագիր, թե ոչ, եւ երբ պետք է ունենան։ Ես եկա եզրակացան, որ ընդդիմության միակ միսիան այս ամբողջ ընթացքում այս մի բուր մնացած հայ ժողովրդին ուրեմն բացահայտելն էր, եւ այդ մեկ բուր ժողովրդին եւս հիասթափեցնել է։ Անկեղծ եմ ասում, որ այդ մարդիկ գնան տուն իմ նմաններ ու խելագարվել բուր։ Եվ մեկ էլ միգուցե հիասթափվում են հայրենիքից չեն քաշալ։ Չէ, հենց այդ եմ ասում։ Դրա համար ես այլ այլևս չեմ գնում։ Ես վերջին նախավերջին անգամ ես հիմա կշարունակեմ, Անժելա ջան, կասեմ այդ հայրենիքի համար ինչ եմ առաջարկում։ Երբ որ իրենք բարձանում են այդ հարթակներում իրենց մի քանի երիտասարդներ, որոնք բացարձակապես նորից ոչ կյանքի փորձ ունեն, ոչ ինչ-որ ճանապարհ են անցել, խոսում են ամեն ինչի մասին, բացի ամենակարևորից, երբ որ այնտեղ նորից այդ հարթակում սահմանափակումներ ադրված մարդիկ կան, որոնք ուզում են բարձրանալ եւ այդտեղ բարձրաձայն են ամենաարդիական, ամենահրատապ հարցերը եւ այդ մարդկանց թույլ չեն տալիս այդ հարթակ բարձրանալ, սա եթե չասեմ անբարոյականություն, չգիտեմ, ուրիշ ինչ բառ ասեմ, որ անգամ այս օրհասական վիճակում դեռ այս բսկտումը, այս խեղվածությունը, այս իրարից բաժան-բաժան ամեն մեկը մյուսի դեմ, այսինքն մենք էլի ոչինչ չհասկացանք, ոչ մի դաշտ չքաղեցինք, ոչ մի լավ հայրենիքը ասում ենք, բերանով ենք ասում, դուք հասկանում եք, որ մենք այսօր ինչ ենք կորցնում, եւ ընդդիմություն կանգնում եք, ասում ամեն բանի մասին խոսում եք, ինչու չեք այդ հարթակից կոչ անում, որ հիմա այստեղ հավաքված այս 10,000 նվիրյալներով ես բոլորովս գնում ենք Բերձոր, գնում ենք Բերձոր, այնտեղ կազմում են կենթանի պատ, եւ որևէ պարագայում Թուրքի դրոշը այնտեղ չպետք է ծածանվի, ինչու չեք անում այդ կոչը, խոսում եք մանկավարժների աշխատավարձից, չգիտեմ, էսից, դեսից, դերից, ինչքան հեռահար հարցեր կա, խոսում եք բացային ինչ որ այսօր օրհասական է։ Ուզում եմ նույն հարցը սուղել մեր հայ ազգ կոչեցյալին, որը այդպես էլ չկարողացավ ուրեմն հագուրտ տալ իր ռեստորանային այդ ախորժակին։ Ռեստորաններում ամբողջ օրը վխտում են, գիտեք, ոնց գնում ես քաղաքը, այս ռեստորանային կյանքով է ապրում։ Լավ, դուք հասկանում եք ինչ է կատարվում,
հասկանում եք, դուք հասկանում եք, որ այսա շուտով, եթե ստեմբերով շարունակենք, էլ եթե էլ չէ, թուրքը կմտնի Երևան։ Միգուցե գնաք ուղղակի հիմա թուրքական դրոշակներ պատրաստեք, ձեր պատշգամբներում կապեք, որ լավ դիմավորեք ձեր եղբայրներին, միգուցե դա ամնում։ Ուրիշին չասեմ։ Անցյալ օրը նայում եմ, բանը, մի այնպիսի խրախճանք էր ուրեմն բանում Facebook-ում, որտեղ նյութ էին տարածել, որ այսուհետև ժամկետային զինծառայողները մարտական հերթապահություն չեն անել։ Ու տեսնեք, ինչ ուրախություն էր։ Ու ես կոմենտ եմ գրում, ասում եմ, քանի որ էլ երկիր չենք ունենալու, պահելու բան չի լինելու, ուրախացեք, սիրելիներ, ուրախացեք, որ հանձնում են այն հողը, որի վրա է մեր խոհարանը դեռ չի չորացել, որտեղ դեռ իմ երեխու մասունքները շաղ են տված, որ ես ընդամենը մի մասունք եմ 14 ամիս փնտրելուց հետո ստացել և դեռ հիմա էլ 2 տարի անց դեռ սպասում եմ, այդ հողը տալիս են, դուք ուրախացեք, ուրախացեք։ Հարցը սողում եմ այդ նույն սփյուրք կոչեցյալին, որը որ Նիկոլ էր գոռում առավոտի ծիրիկուն։ Այստեղ իրենց սփաստորեն Հայաստանը իրենց խորովածանոցն է։ Մեր բանով ասած քյաբաբնոցն է։ Գալիս են այստեղ, ուտում են, խմում են, գնում են հետ։ Լավ, դուք մեղքի զգացում էլ չունեք, չէ՞ որ մեր երեխաները զոհվել են նաև ձեր Նիկոլ գոռալու հաշվին։ Դուք որևէ ուրեմն այդտեղ անելիք չունեք, դուք չեք կարողանում ինքնակազմակերպել։ Եվ ակամայս գիտեք, հիշում եմ Շահան Շահնուրի խոսքերը, եւ դա պետք է կարդամ։ Իրենք Սփյուռքը այնտեղ արդեն այնքան բարեկեցիկա ապրում է, արդեն երկրորդ սերունդը, որ դարձրեն այ այն ինչ որ ասում է Շահան Շահնուրը։ Դուն հայուն լակոտ, դու ամենու շուտը կփոխվիս անասունի, եթե օրմը իսկ մնաս առանց վշտի։ Հիմա իրանք մնացել են առանց վշտի, բայց ընդեղ Նիկոլ էին գոռում, թեև պատրաստ չեն, բացի գոռալուց այս երկրի համար որևէ այլ բան անելու, եթե իրանց մեկին ասես, եւ ըստեղ է շատ կան այս թուրքայերը, որոնց երեխաները տվյալ իրանց երկրի քաղաքացի են, այսինքն նրանք բանակային ծառայության երբեք չեն գնալու, բայց Նիկոլ ասում ես, բայց որ դու գոռում ես, դու անելիք տալիք ունես, թե մենակ գոռում ես։ Եվ հիմա այս քյուրքը նորից գալիս է նստեղ, ուտում են, խմում են, քեֆ են անում, հետ են վերադառնում իրանց երկիր, երկրներ ու մոռանում են, որ այստեղ երկիր են կորցնում։ Իսկ Նարայը ինչ որ տեղը ցավում է, որովհետև Նարան այդ երկրի համար, այդ հայրենիքի համար տվել է իր մինուճար երեխային, բնական է, չէ՞, որ չնայած Նարան մինչև էդ էլ էր ցավում են մնացած անմեղ երեխեքի համար, որ պետք է կյանք մտնեին, կյանք տային, չապրեցին, բայց դե հիմա այնրասմա անձնական կորուստը մնում է անձնական կորուստ։ Կոչ եմ անում նաև Մայրաթուրին։ Ես այսօր լսում էի Հայկ Նահապետյանը ձեր տաղավարում, այդ էր նույնը ասում էր, որ վերջապես եկել է զանգերը հնչեցնելու պահը, եւ ինչու եմ ասում հենց Մայրաթուրին, Վեհապարհ հորը, որտեղ Իջմիածինը մեր ամդարավոր պատմության ընթացքում միշտ ստանձնել այդ պետության դերը, ցանկացած այն ժամանակաշրջանում, երբ որ մենք գլխատված ենք եղել, երբ որ մենք պետականություն չենք ունեցել, ապա Մայրաթուրը Իջմիածինն է կատարել այդ գործառույթը։ Հիմա ես հասկանում եմ, եւ ես շատ ողջունեցի, երբ որ այդ հավաքներից մեկի ժամանակ Մայրաթուրի ներկայացները բարձրացան հարթակ եւ հայտարարեցին, որ Արցախի հանձնումը անընդունելի է եւ այլն եւ այլն, բայց դրանից այն կողմ, դրանից զատ ունեն իրենք քայլեր անելու։ Եվ ինչին է սպասում այսօր այդ մոլոր մեր աշխարհասփյուռ ուրեմն թեմերը, բոլոր այնտեղ մեր առաջնորդարանները, որոնք ամեն մեկը չէ որ կարող են այնտեղ իրենց համայնքներում կազմակերպել, մարդկանց մոբիլիզացնել, մարդկանց բացատրել ինչ է կատարվում։ Իսկ արդյոք Հայկ Նահապետյանի այդ առաջարկը ճիշտ առաջարկ է, եթե այսպես առաջ գան այդ առաջին դեմքերը, հաստատ կարձագանքի եկեղեցին, եւ կաթողիկոս եւ եկեղեցին հաստատ նախագահներն են։ Անժելա ջան, հենց հիմա դրան է ուզում հասնել։ Համահայկական հիմնադրամի նիստերին 3 նախագահների չգնալը, բոյկոտելը, դա արդյոք ըստիս դա հերթական անգամ պատասխանատվությունից խուսափելա, որտեղ դա շատ լավ հարթակ է, ոչ ընդեղ, բայց կային շատ ու շատ աշխարհասփյուռ հայեր հավաքված, որտեղ ընդեղ իրանք պետք է կանգնեին, խոսքեր ելույթներ ունենային եւ այդ մարդկանց հասցնեին իրենց, անգամ եթե դա կարժանանար, չգիտեմ ինչ վերաբերմունքի, միևնույն է իրենք այդ բոլոր դժվարությունների վրայով պետք է անցնեին եւ այնտեղ հասցնեին իրենց ձայնը, տունը նստելով եւ բոյկոտելով հարց չի լուծում, չէ՞ որ իրենք այդ 3 նախագահները, ես իրենց համարում եմ Նիկոլ Փաշինյանի ծնողներ, բերեցին, հաստրեցին սրան, վերջում ծնվեց Փաշինյանը, լավ, դուք չունեք պատասխանատվություն, չունեք, դուք ասենք նստեցիք տանը, բացի դրանից, այ հիմա ասում եմ հաջորդին, Արցախի ժողովուրդ այդ օրը համահայկականի
Նիստի ժամանակ ձեր նախագահ Արայիկ Քարությունյանը, Նիկոլ երկուսը, Արցախի Նիկոլը, նստել էր Նիկոլ Փաշինյանի կողքին, Արցախը հանձնողի կողքին. Արցախի ժողովուրդ, դուք այդքանից հետո լավ, ուրա ձեր արժանապատվությունը, ինչու չեք հեռացնում դուք այդ հրեշին, ինչու չեք հեռացնում դրա ամբողջ այդ կաբինետը այլաստեղված այլանդակ, և ինչու այսօր Արցախի Ստեփանակերտի բանը հետո ընտրություն չեն կարողանել, հիմա սահմանադրություն են փոխում, որտեղ կարողան մեկ գումարը, մեկը լավ ասեց, ասեց ձեր մահվան գումարն է։ Այո։ Հիմա ես այդ ինքն տրամադրեց ձեզ բան, խափում, խափում են, որ թող Արայիկ Քարությունյանին չհեռացնեն, Անժելա ջան, եթե դա վախենում է։ Բայց ի՞նչ նախանգարի պիտի հեռացնեն այդ մի տական դավաճան։ Ստեփանակերտում, քանի այսօր ամբողջ Ղարաբաղը, ամբողջ Արցախը Ստեփանակերտում է, չէ՞։ Լավ, 20,000 ժողովուրդ գոնե կլինի այդտեղ, կլինի, չէ՞։ Ահա, լավ, թող վեր կանան իրան գնան Բերձոր։ Հիմա որ է ճանապարհը փակեցին, հիմա իր որ ասում են Ադրբեջանը այլընտրանքային ճանապարհը սարքում, ընդ որում սարքում է այդ ճանապարհը իր տարածքում, ես ժողովուրդը կգնա այս կտակը իր տարածքում, իր բյուջեի հաշվին, հետագայում Նախիջևան դուրս գալու համար, բայց ես որ քեզ ասում եմ, ես այլը կգա Բերձորը կվերցնի այդ ճանապարհն է վաղը կփակի, հիմա ինչ անեմ եմ հասկացում ես որ ես ազգակործան պատու ասեմ, կգնան ընդեք ասում ես ինչ անեմ, դե կկոտորեն այդ, այսինքն կհասկացում ես կոտորեն, բայց ես ասելես կոտորելու են, աշնակ 20,000-ի կարող են կոտորել, չեն կարող։ Հիմա 20,000 թող գնա Արցախին, 20,000 այստեղ էս հարթակներում, որ գնում ենք ամբողջ օր, ասում եմ, այդ ընդդիմության քայլերտները միայն մեկ բան են կատարել մինչ օրս նաև, բան են, առողջապահական հարցեր ուզել, ժողովրդը ահագին լավ բան է արել, էլի ձգվել այդ քայլելու ընթացքում, ուրիշ որևէ հարց իրենք չեն լուծել։ Միգուցե սա զավեշտ է, միգուցե սա արդեն, չգիտեմ, ինչ-որ միտեղ անեկդոտիկ բան է դառնում, բայց այդ է ստացվում։ Հիմա այդ մարդիկ, ձեզ թվում է այդ ինչ է, այդ 20,000-ին տենց 5 րոպեում ընդեք կտանեն, կսպանեն։ Չեն համարցակվի, չեն համարցակվի, այ 5 հոգում կարող են, 10 հոգում կարող են, 20 հոգում կարող են։ Ամենը դեպս առաջարկը։ Բա այդ ա՞ուր է առաջարկը, ինչու այսօր այդ երկու նախագահները, Սերժ Սարգսյան և Ռոբերտ Քոչարյան, որոնք հենց Ղարաբաղցի են, ինչի իրենց ամբողջ շրջապատով, իրենց ավը, չգիտեմ, ծանոթներով, բարեկամներով, իրենց ընտրազանգվածով, հիմա չեն գնացել այդ նույն Արցախ, չեն գնացել նույն Բերձոր։ Ես գնամ, Վիգեն Սարգսյանը գնա Բոստոն, Վիկտոր Սողոմոնյանը գնա Մոսկվա, չգիտեմ ով գնա, որ գրողի ծոցը, երբ որ զանգում է ասում նախագահական, ինձ ընդեղ հեռախոսին աշխատողը, պատասխանողը, գիտեք ինչ էր ասում, նարաջան էս պահին այդ իշխանիկներից որևէ մեկը տեղում չի, իրենք իշխանիկներ էին, այդ Վիգենները, Վիկտորները, բաները, իրանց էլի ոչինչ չեղավ, կաբինետային նախարարներ, կաբինետային, չգիտեմ, պաշտոնյաներ, թռան, փախան, հիմա նարան պիտի մի հատ է դարդանի, Բերձորի մասին, Արցախի մասին, հարց եմ տալիս, իրանք ինչի չեն վերկենում ու չեն գնում Բերձոր, և օրինակ ծառայում մեզ բոլորիս, որ մենք էլ իրենց հետևենք, կարող են դա անել, իհարկե կարող են, բայց իրենց փաստորեն իրենց էլ Բերձորը պետք չի, մենակ մեզ այդ Բերձորը պետք, որտեվ այդ Բերձորի ու չգիտեմ մնացած բոլոր այդ հատվածների հադրութի, այդտեղ մեր երեխեքի արունը դեռ չի չորացել, իմ սիրտը ցավում է, իրենցը ոչ։ Ինչ ասեմ, չգիտեմ, ես ասում եմ, ես այլևս, գիտեք, ընկել եմ այն օրը, որ մտածում եմ, ոնց փախնեմ առանց հետ նայելու այս քաղաքից, որ որևէ կերպ այլևս չնույնականացնեմ մեն ոչ ես ազգի հետ, ոչ ես երկրի հետ, բայց չեմ կարողանում, սիրտս ցավում է, որտեղ իմ երկիրն է, իմ երկիրը սիրում եմ, անցյալ օրը մեկը գրել էր, ասում է, ես ձեզ վաղուց էի զգուշ ասում, որ մեր երկիրը պետք է փրկել մեր ազգից, պատկերացնում եք, երկիրը պետք է փրկել հենց իր ազգից, շատ են, ես կարող եմ այստեղ նաև նորից խոսել անիմաստ, խոսել ուր է մտավորականը, այդ նույն Մասուրյանների, այդ նույն այդ շարքի, չգիտեմ, էլ ովքեր կան, Ռուբեն Մաթևոսյանների, որ վազելով առանց գետինը մտնելու գնաց Փաշինյանի գրասենյակ, որպեսզի նրան շքանը շանստանար, այ կարող եմ խոսել, ասեմ, ուր եք դուք, պարոնայք մտավորականներ, չգիտեմ, ակադեմիկոսներ, որոնք էլի հայտարարությունների մակարդակից են կողմ չեն գնում որևէ կերպ, միայն գալիս են, ինքան որ են ասում բանի համար, որ մի հատ կողքը իրանց նշանը դրվի, որ իրանք են ինչ-որ մի ձայն հանել, նաթ հայտարարության մակարդակով ասում են ու անցնում են առաջ, իսկ այդ ընթացքում այս մարդը անարգել շարունակում է հանձնել մեր երկիրը, և գիտեք, այստեղ
անկեղծ եմ ասում, իրա մեղքը իհարկե ահռելի է, բայց այստեղ ավելի ահռելի է մեր բոլորի մեղքը, որ մենք չենք կարող այդ ճիվաղին կանգնացնել, անտարբերությունը մեր, որտեղ ճիվաղները միայնակ ոչինչ չեն կարողանալ, եթե դու իրենց չաջակցես քո գործողները, իսկ մեր մոտ գործողությունները զրո, չկա գործողություն, կա միայն ճարասացություն, բարային մակարդակում մտնում ես ուրեմն Facebook ու գլուխդ պտտվում է, որտեղ բոլորի միաբերան գոռում են, հանձնում են, վառում են, տալիս են, չգիտեմ, ես են անում, են են անում, գողանում են, եւ հետո քայլեր, ասեք ինչ անենք, անենք, ես օրինակ այսօր կոչ ունեմ, ես մեր ծնողներին, եւ արդեն քանիսս դրա մասին խոսել եմ, ուզում եմ կոչ անել, որ սիրելի ծնողներ, միացեք ինձ, ես հիմա որոշել եմ 100% վերջնական, որ պետք է գնամ մարտական պատրաստություն անցնեմ, եկեք միացեք, մեր երեխաների հիշատակը պաշտպանելու, մեր երեխաների հիշատակը հարգելու համար այլ ընդրանք մեզ չեն թողել, ոչ արդարադատություն, ոչ չգիտեմ որևէ դուր, այլևս թակելը անիմաստ է, մեզ մնում է գնալ, սովորել կռվել, զենքը վերցնել, գնալ այդ հողը պահել անձամբ, կզոհվենք անձամբ, ես իմ համար դա մեծագույն պատիվ կլինի, եկեք, եկեք միավորվեք, գնանք, եւ ամենակարևորը ես կարծում եմ, որ նաեւ արդիական պետքա դառնա ասալայի վերածնունդը, ինչպես ասում էր նույն Թեյլերյանը, դատեր կան, որոնք դատարանների գործը չեն, եթե այսպես պիտի շարունակվի, եթե այսպես պիտի մեզ ծաղրեն, այո, այդ ասալան պիտի լինի, ես չեմ կարող թույլ տալ, որ այս տականքներին երեխային մորթած շարունակեն իրենց կյանքը վայելել, անարգել, անպատիժ, հիմա այդ կոչ եմ անում, ծնողներ, պատրաստեք, միանում եք, եկեք միանանք, ջոկատներ կազմենք, գնանք, անցնենք ռազմական պատրաստություն, գնանք մեր երկիրը պահենք, հետո եթե պետք լինի, կգանք Երևանը կպահենք, առաջարկ, կարող է հիմա ոմանք, գիտեք, ման անեն, մտածեն, որ ես ինչ-որ չգիտեմ էլի, երևակայական բաների մասին եմ խոսում, չէ, իրական բաների մասին եմ խոսում, որովհետև ճառ ասելով չի, վերջին հաշվով գալիս է մի պահ, որ պետք է դու այդ քո խոսքը նաև ամրագրես քո գործողություններով, եթե միայն խոսում ես, բայց ոչինչ չես անում, մի գեղեցիկով դա բոլորին ձանձրացնում է, ինչ որ տեղի ա ունեցել այս ընդդիմության պարագայում, ձանձրացրի պարզապես, ամեն օր գնում ենք, ամեն օր կանգնած, ամեն տարին բարին հետևում ենք, որ հիմա վերջապես կհնչի մի կարևոր մի բան, կարևոր մի ծրագիր, մի բան, ու նորից գալիս ենք հիաստափված տուն, հետո 1 օր, 2, 10, 20, մի գեղեցիկով հատում այդ համբերությունը, բայց այո, ոչ հայրենիքի նկատմամբ պարտքը, ոչ հայրենիքի նկատմամբ սերը, դա որևէ պարագայում իրենցից եւ որևէ մեկը չի կարող մաշեցնել, անկեղծ հայտարարում եմ, ոչ ընդդիմությունը, ոչ դիմությունը, ոչ էլ որևէ, չգիտեմ, միջազգային կառույց, չգիտեմ, գերտերություն իրանց այդ գործողություններով, ոնց որ այսօր նստում են, դե ինչ անենք, արդեն ամեն ինչը որոշված է, ասում, դե գլուխները դրեք պատրաստի, միանգամից թող գան, կացինով կտրեն էլի, բայց այն ինչ եք դիմադրում, չեմ հասկանում, մեկը ամեն ինչը որոշված է արդեն ձեր փոխարեն, էսա, ու դրանով արդարացնում են իրենց անգործությունը, չգիտեմ, Մանժելա ջան, շատ ծանր ժամանակներ են մեր համար, բայց բոլոր խելամիտ մարդկանց, բոլոր, ասում եմ, այդ կառույցներին, ես չգիտեմ էլ ում դիմեմ, էլ ում ասեմ, բայց տազորի սպաներին ասեցի, եւ ԱԱԾ-ը, եւ հոստիկանության, այնտեղ էլ կան մարդիկ, իրենք վերջին հաշվով այդ առումով պրոֆեսիոնալներ են, իրենք կարող են նաեւ իրենց նախկին փորձերը աչքի առաջ ունենալով կարող են էլ ինչ որ բաներ, չեմ հասկանում ինչի այս ամբողջը ազգը մատնված պարապուտի, եւ նաեւ կոչ եմ անում, որ օրինակ այդ նույն Սերժ Սարգսյանը վերջապես միգուցե համարցակվի ասել, թե ո՞նց եղավ 18-ին իշխանապողությունը, արդյոք ժամանակը չի, որ ինքը վերջապես ասի, որ դա փողոց փակելով չեղավ եւ բացի փակագծեր, վերջապես խոսեն այդ ԱԱԾ-ի նախկին պետերը նաև, որոնք շատ լավ գիտեն, թե որտեղից է գալիս Նիկոլ Փաշինյանը, ու եւ ո՞նց եղավ, որ հանկարծ նա եկավ իշխանության, ո՞նց եղավ, որ այդ բոլոր մեր ուժային մարմինները 30 տարի շարունակ չգիտեին, թե ով է Նիկոլ Փաշինյանը, հնարավոր էր նման բան, իհարկե ոչ, գիտեին, հաշակալ մականական, դե դեմ ասում, բա ինչի չեն հիմա այսօր բացում այդ փակագծերը, ինչին են սպասում,
Եթե սա պայմանավորվածություն է, եթե իրենք նորից խաղում են նույն Նիկոլի հետ, նույն թիմում են, ուղղակի սա իրենց կեղտոտ գործանողներ պիտի անի, գնա, որ հետո իրենք ապաշրջափակված, ուրեմն այսպես ասած Հայաստանում չնայած Հայաստանը չի լինի, կլինի տարածաշրջանում ինչ-որ մի տրանզիտային երկիր էլի, որը միակ ֆունկցիան է տա ճանապարհներ ապահովելը Թուրքիա, Ադրբեջանի և մյուս պետությունների համար, ապա թող գոնե պարզ ասեմ, որ մենք իզուր տեղը մեր այս էլ ասում ես այս քայքայված վիճակը իր ավելի չվատացնենք ու խորացնենք, գալու եք հետո, որ այդ ապաշրջափակման պայմաններում էլի ձեր միլիոնները դիզեք, եկեք դիզեք, բայց մի ասեք էլի, որ հայրենիքի համար եք ես ամենը անում, որտեղ դրան հավատացող չկա, կարող է մի քանի միամիտ հավատան, բայց մենք տեսնում ենք պատկերը, ցավոք. Եվ եթե ես նախկինում ասում էի, որ այո, կանգնած եմ ընդդիմության, ես այսօր կարող եմ մենակ ասել Անժելա ջան, ես այսօր կանգնած եմ ոնց որ միշտ իմ հայրենիքի կողքին, որտեղ այլևս չգիտեմ էլի այդ ընդդիմությունում էլ չէ, ասեմ, որ ընդեղ կան բավականին արժանավոր մարդիկ կան, բայց իրենք առաջին ֆիգուրների մակարդակում չեն, իրենց թույլ չեն տալիս գալ առաջին մակարդակ, ցավոք սրտի, ես ես էլ եմ անզորությունից տեսնում եք ինչ վիճակների մեջ եմ ապրում, բայց կարծում եմ ես էլ ինչ-որ բանը պիտի մենք սրա միջով մի հատ մեզ ճանաչենք, չգիտեմ, կամ ինքնամաքրվենք, կամ ես դաս տանանք, ինչ-որ մի հատ պրոցես է պիտի գնանք։ Գիտեք, պրոցեսը պրոցես է, բայց մենք ուղղակի բազմիցս խոսել ենք, ժամանակը չունենք, ես շատ վախենում եմ, որ այդ պրոցեսը մինչև գնա, մեր երկիրը այլևս կվերջանա, և մենք տեսնում ենք այդ թշնամին ինչքան շատ բան է սովորել ի տարբերություն մեզ իր նախորդ դասերից, այդ թշնամին հիմա որտեղ որ ուրեմն գրավում անա, անմիջապես այդտեղ անցնում է կառուցելու ահռելի ինֆրաստրուկտուրաներ, ճանապարհներ, օդանավականներ, բազաներ, տեսեք, անցյալ օրը նորից սպրտեց ինֆորմացիա, որ Ալիևը շարունակում է ուրեմն զինել բանակը, զորամասեր է բացում տարբեր, ավելի արդիականացնում իր բանակը, դարձում է թուրքական մոդելի փոքր տեսակ, որտեղ եւ ճանապարհին, օր առաջ վարկյանը, ինչպես, ով գիտեն ձևերը, ովքեր, ուր են այդ իմացողները, թող գան, մեզ ասում եմ, առաջնորդ են, ես պատրաստ եմ, եթե ինձ ասեն, այ վաղվանից սկսած, մեզ պետք է, որ դու 24 ժամյա գրաֆիկով լինես մեզ, այդ անգամ աշխատանքի չգնաս, երթվում եմ, չեմ գնա, կգնամ, կկանգնեմ 24 ժամ։ Շատ հաճախ պատմել են, որ ասում են, շարժումը որ սկսվել է, եւ այն, Վազգեն Սարգսյանը էին հեռուց առել տակի, բայց ոնց եղավ, մեկին հայտնվեց, տենց մեկը գալու է։ Անժելա ջան, գիտեմ, բայց տեսեք, նորից կամ դրան, որ մենք նախ ժամանակը չունենք, հետո գինը շատ-շատ թանկ լինելու։ Այն ժամանակ էլ սպաներով էին։ Չէ, այն ժամանակ ունեինք, այն ժամանակ ունեինք սովետից, ուրեմն ստացած ահռելի եւ հարուստ դերպետություն, դեռ չէինք մսխել այդ ամբողջ հարստությունը։ Ունեինք կրթյալ ժողովուրդ, որին պետք չէր դաստիարակել, այսօրվա այս այլասերված ժողովուրդը չէր, դա այն սովետի սերունդն էր, որը կրթվել էր հայրենասիրության, մոր հարգանքի, կնոջ կուլտի վրա, եւ ընդեղ հավատացեք, Վազգեն Սարգսյանը ծեծելու էր տանում բանակը, ճիշտ եք, որտեղ իմ այդ խոսքն էր, որ դուն հայու զավակ, մեկ անգամ, մեկ տարի կամ մեկ, չգիտեմ, ժամանակահատված կարող ես հանգիստ ապրել, եւ դու դառնում ես անասուն, այտենց մեկը կգա ու դե այդ մեկին պետք է փնտրես, ասեմ, չի դիակլականացնենք էլի այդ ժամանակը, այդ ժամանակը այտենց բանով պահում էին, ճիշտ է, բայց այնց այդ ժամանակ կար Վազգեն Սարգսյան, ուրիշ բան չունենք, ուրիշ մտածել, ուրիշ պարագայ թխելագարն է, ես օրինակ Լիլիթ Գահաստյանին նորից որ մտեցա, անձամբ իրենց այդ բոլորի զրուցել եմ, հարց տվեցի, ասեցի, Լիլիթ, դուք խոսեցիք այս հարթակում 350 արհեստավարժների մասին, որոնք պետքա դառնային հետագայում անցումային կառավարության անդամներ, որոնք պետք աստեյության ստեղծեին զուգահեռ պարալել իշխանություն, որպեսի սրան լիներ այլ ընտրանք, և ժողովուրդը տեսներ, որ այստեղ այն հին բոբոները չեն, այլ մարդիկ են, որոնք անկուսակցական, որոնք խելացի, որոնք մաքուր ռեպուտացիայով և ամեն ինչով նորմալ հեղինակությամբ մարդիկ են, ինչու այդ մարդկանց այդպես է չբերեցիք դաշտ, որպեսի ժողովրդին գոնե ինչ-որ միտեղ փարատեք, պատասխան չկա, դե դա իմ բանը, դես կոմենքում, էլի նույն է, չգիտեմ բաները, լավ հարց եմ տալի, 10 միլիոն հայության մեջ, այս ընդդիմություն կոչվածը, որի մեջ է երկու նախագահներ, այդ բանեցյաներ չեմ ասում, որտև այդ
ճուրիմացությունը հերթական անգամ եկավ, խաղաց իր խաղերը, տղան հիմա ձանձրացավ, նորից հերթական անգամ որոշեց գնալ տուն, հոգնեց այդքան փողոցներում մնալուց, այդ ածը, պետք կոչվածը, որը ժամանակին ինքը Փաշինյանին չէ ձերբակալ, բայց այսօր ում ասես մեղադրումը, ասում է, ինչի՞ չեք ձերբակալում Փաշինյան, բա դու ձերբակալիր, այ անմեղսունակ. Հիմա հարց եմ տալիս, երկու նախագահներ իրենց ռեսուրսներով արդյոք չեն կարող 10 միլիոն հայության մեջ վերջապես գտնեն այդ հրաշա մանուկ ասեմ, հրաշա այր ասեմ, այդ մեկին, որը որ դուրս գա հարթակ եւ իր խոսքի ազդեցությամբ, իր բովանդակությամբ, իր բոլոր կարողություններով մարդկանց։ Բայց դա հենց այս կարճ ժամանակում ունեք Էդգար Ղազարյանը դրսևորվեց, այդպես չէ՞ լի որ։ Բայց Էդգար Ղազարյանին չեն թույլ տալի անգամ բեմ բարձանալ եւ կոչանել Բերձոր գնալու մասին։ Մենք չեն տա ինք իրան թույլ, ինք հետ արա հետ է կբացի, իրան նման այդպես 5-10 ունենք ուրիշ ճանապարհ մտած, ուրիշ բան մտածել, ուրիշ։ Ուրիշ ճանապարհ ասում եմ, մենք պետք է ասենք կոնկրետ ծնողների մասով եմ ես ասում, թող հիմա ածն կնային, ով կնայի, թքած ունեմ իրանք բոլորի վրա խորապես, թող ասեն, որ ես տերորիստական կոչեր եմ անում, հա, հենց տենց կոչեր եմ անում, կարա եկեք ինձ էլ բռնեք։ Ես այդ եմ ասում, պետք է անցնել գործողությունների, պետք է դատարաններ շրջափակել, պետք է բդխներ շրջափակել, պետք է գնալ զենքը վերցնել, կռվել, այլ ձև այս կգնալ դատարանների պատերի տակ քաշ գալ, մեր վրա ծիծաղեն, մեր ծաղրեն, մեր վրա գոռան, մեզ անպատվեն, այս կան բանից հետո, հետո գնանք տուն, բոլորս նստենք չգիտեմ ինչ դեղերի տակ ու նորից ասենք, լավ, ես ոնց հասա այս վիճակին, դա այլևս անընդունելի է, ժողովուրդ, չի լինի այլևս սենց, անիմաստը, այլ ճանապարհ չկա, թող զուգահեռել ծնվի այդ մեր ապագա, չգիտեմ, առաջնորդը, դա մեկը մյուսին չի խանգարում։ Մարդիկ գրում են եւ ասում են, լսում ենք ձեզ եւ ամաչում ենք, սա արդեն։ Ես չգիտեմ, ես չեմ հավատում, որ ամաչում են, կներեք այդ մարդկանց, որտեղ եթե ամաչում են, ապա իրանք պետք է լինեն այստեղ։ Հիմա պիտի գային այստեղ, ասեն, այ հիմա այստեղ կանգնած ենք, եկեք ասեք ինչ անենք։ Իսկ տունը նստել ամաչել, պապս էլ են աշխարում ամաչում, բայց ինչ կարա անի, կներեք։ Ոչ հիմա չի կարա անի։ Դրա համար այլևս այդ ուղակի գրել կոմենտներ, չգիտեմ, ինչ գիտեք, էլ Facebook-ի չեմ բաղան, Անժելա ջան, մտնում եմ այդ, ահա, որ ինչ ասեմ, կականն է, այդ վայնասուրն է, տալիս են, տանում են, Աննան ընդդեմ իր համար գնում է շրջագայությունների քեֆանում, հասկանում եք, ու այդ ֆոնի վրա 12000 հաշմանդամ, այո, 12000, այո, ինչու ոչ, բայց հրեշը դրանից է ավելի թրպոշանում, ավելի մեծանում, ավելի սենց իրա մասին մեծ կարծիք եւ ավելի դառնում է ազատ, անբռնազբոստ, ինչի՞, որտեղ հակազդեցություն չկա, հենց այդտեղից է գալիս, ինքը ասում է, ես ինչ էլ անեմ ձեր գլխին, հայ ազ կոչված, մեկա դուք ես թքելու եմ, դուք լպստելու եք, դե ուրեմն վայելեք, եւ այո, էս էլ եմ անելու, դե հենց կարակ կոպիտ ասած լավ տղա եք, եկեք հիմա ինձ մի հատ պատասխան տվեք, կարակ, ոչ, այո, կարող են, դա լինելու, քանի, եթե այս ցավի ու այս վշտից հետո ձեր միտքը այսքան հզոր է ու ձեր ուժը այսքան ամուր, ուրեմն հաստատ կարող ենք, շնորհակալություն ձեզ, հազար ներելություն։ Ես եմ շնորհակալ, Անժելա ջան, նորից իմ համար մեծ պատիվակ գալ այստեղ եւ ձեզ հետ միասին ես շնորհակալ եմ շատ, շնորհակալ եմ, շնորհակալություն։ Ինչ լավ է, որ մենակն ես, դեպա ամբողջ բացում եմ, ասում եմ բանանը, նրանք որ նախտանը, հենց առավարտի շենքը